Ես սուզում եմ Այտալիև կոճված ծաղրացույին մի պատմություն հիշեցնել, ինչից հետո նա խայտարակվեց բոլոր ներկաների առջև։ Ութեպետ ես խոստացել էի լռել, բայց այլևս հնարավոր չէ։ Հարգելի բարեկամներ, հայազգի նշանավոր հերոսთა աստի խומորային գործիչ Եվգենի Պետրոսյանն ու շահգրավածը հայտում է արել։ Տեսանյութն անպայման դիտեք մինչև վերջ։ Բացահայտումն արել է Իլհամ Ալիևի հետ կապված սիրելի հայրենակիցներ ինչպես Տեղյակ եկ, Գևգենի Պետրոսյանը Ռուսաստանի Դաշնությունում եւ նաեւ հետ խորհրդային երկրներում Սովետական միության արդեն կես դարից ավել է ինչ հանդիսանում է ժողովրդի հանդրության ամենասիրելի եւ ամենաանթունված կերպարներից մեկը։ Գևգենի Պետրոսյանն իսկապես գրեթե երբեք չի խառնվել ղաղակական թեմաների։ Բայց արդյունքում Իլհամ Ալիևն ամեն ինչ հաստրեց այն աստիճանի, որ նա սկսի խառնվել քաղաքական գործերին։ Սակայն անկախ դրանից Եվգենի Պետրոսյանն ասել է, որ իրեն ճանաչող մարդիկ բոլորն էլ գիտեն, որ նա քաղաքականությունը խառնել չի սիրում։ Ավինյանը Երևանի փող քաղաքապետ։ Հ հարաբարակ թերթը գրում է Երևանի քաղաքապետարանում հետաքրքիր գործընթացներ են ծավալվում։ Թվում է, թե Նորաթուղ քաղաքապետը լինելու է ընդամենը տեղապահ։ Մինչ հերթական կամ արտահերտ ընտրություններով իշխող թիմը իր սերտ իդեկնացույն քաղաքապետ դարձնի։ Իդեպ ամենահավանական տեխնացուն նախքին փող վարչապետ Տիգրան Ավինյանն է։ Սակայն բարձված Հրաչյա Սարգսյանն այնքան էլ չի ուսում ընդթարկվել maire քաղաքը դե ֆակտո կառավարող Ավինյանի որոշումներին ու առաջարկներին։ Օրերս թերթն անդրադարձել էր Խաղաղապետարանում սկսված կադրային ջարդին։ Ազատվել են Խաղաղապետի 4 տեղակալները, արդեն քանի օր է թեժ պայքար է գնում թե ով է նշանակվելու։ Մեծ թվով տեխնացություններ են քննարկվում։ Սարգսյանը թերթին հասած տեղեկություններով հակադրվում է Ավինյանի ներկայացրած տեխնացուներին, ուզում է իր մարդկանց առաջերել։ Խաղաղապետարանի թերթի աղբյուրներն ասում են, որ ավելի քան 3 տասնյակ տեխնացուների մասին է խոսքը գնում։ Սակայն նախորդից Խաղաղապետարանում խոսակցություններ են պատթվում, որ հաշ առնելով նորաթուղ քաղաքապետի կմահաճությունները հնարավոր է որ հենց ավինյանն է նշանակվի փող քաղաքապետ եւ տեղում քաղաքի ղեկնի ձեռք վերցնի որเปզի ինտրուցիաների նախապատրաստությունը թափով եւ անխափան ընթանա նյութի աղբյուր մամուլեյը բենվեի վարորդին սպանելու գործով գորիսի քաղաքապետի կասկատյալի հարազատը ներկայացել է իրավապահներին Արմզուրային հասարակական տեղեկությունների համաձայն Գորիսում կրակոցներ իրականացրած անձը Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի հարազատներից Արթուր Ճաղարյանն է, որը կրակոցներն արྩակել է ամիսներ առաջ տեղի ունեցած միջադեպով վրեժխնդրություն լինելու համար, ասել է թե վենդետա է եղել։ Վերջինս ինքնակամ ներկայացել է իրավապահներին Բաննայինը, որ Գորիսում ամիսներ առաջ ծեծել էին Արուշ Արուշանյանի քրոջ ворթուն, ինչից հետո նրա հորեղբայր Արտակ Ճաղարյանը դեպքից միքան համից անձ որոշել է վրեժ խնդիր լինել։ Զենկով գնացել է սپانելու BMW մագնիշի ավտոմեքենայի վարորդին կարծելով թնա մեքենայի մեջ, սակայն վարորդը մեքենայի մեջ չի եղել։ Նշենք, որ Շամշյանի տեղեկություններով ոստիկանության Գորիսի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները որոնում են Գորիս քաղաքի բնակիչ 36-ամյա Արթուր Ճեին, ով կասկածվում է իր մոտ բահվող հrazenով Գորիս քաղաքի բնակիչ 30-ամյա Վարդան Աին պատկանող ավտոմեքենան վնասելու մեջ։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, Գորիսի ոստիկանները օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ Արթուր Ճն Գորիսի Մաշտոցի փողոցի 151 դրոպ 8 Շենքիբակում ինքնադիքով կրակոցներ է արցակել Վարդան Աին պատկանող BMW մագնիշի ավտոմեքենայի ուղությամբ։ Բարեբախտաբար տուժածներ չկան, ավտոմեքենային պատճառվել է նյութական վնաս։ Նյութի աղբյուր avnews.com Ինչպես կարող են ռուսները ոչնչացնել Ադրբեջանի օթաթի զերական ուժերը կամ օթային զինուժը ռազմական ինքնաթիռները եւ անօթաչու թրչող սարքերը մեկ վարքյանով սկսենք նրանից որ Ադրբեջանի զինանոցում այնիշքը այսօր հիմնականում լավագույնները ռուսական արտադրության է հետո իսրայելական բայց մեծամասամբ ոչ հիսրայելի իհայտ գալը աշխարհին որպես լավագույն զենք արտադրող պետություններից մեկը Ադրբեջանը զինվում էր ռուսական արտադրության օթույժով։ Եվ հիմա էլ Ադրբեջանը ռուսների հետ ունի զենք գնելու պայմանավորվածություն։ Ռուսները սիրով են ադրբեջանին զինում, բայց ինչ կարող են անել ռուսները հայերի համար։ Իրանք ստեղծել են զենքեր, որոնք վաճառվել են Ադրբեջանին։ Ռուսները ունեն այդ զենքերի ամբողջ կոորդինատները, տվյալները, եւ ինչպես կարելի է աշխատեցնել դրանք, ինչպես կարելի է դրանց անսարքությունը պատճառել առանց դրանց ուղղության կրակելու հիշեցնենք որ ռուսները փորձում են ոչնչացնել ադրբեջանի օթատիե զերական ուժերը եւ նաեւ օթային զինուժը ռուսաստանը նախընտրեց այդ տարածքները հանձնել ոչ թե դաշնակից հայաստանին այլ ตุրքիային ռուսաստանի դաշնության ագնն երկել է տեղեկությունը թե մոսկվան պատասխան է ուղարկել վաշինգտոն Ռուսական քաղաքական-քաղաքագիտական շրջանակերում արդեն ցксеլել են խոսել, որ Պուտինը ստիպված կլինի զիջել, քանի որ մենակե մնացել։ Թուրքիան եւ Չինաստանը, որոնց Պուտինը դաշնակիցներ էր անվանում, པարզվեց ոչ բարեկամ էին, ոչ դաշնամի, ալ հենց այնպես։ Ռուս հայտնի փորձագետներից մեկը գրում է, որ Սիրիայում եւ Լիբիայում ռուսական զորքերը եւ հակաօդային պաշտպանությունը մեծ կորուստներ են կրել թուրքական բայրագտարներից։ Այն որ դա արել են ոչ թե ամերիկյան, իսրայելական, այլ թուրքական անօթաչու ուժերцоս *}{sarkere}, իհարկե շոկեր բազմաթիվ ռազմական փորձագետների համար եւ ըստ երևույթին ռուսաստանի համար դա այնպիսի ցնցում էր, որ հերիք չէ մենք ընդհանրապես չխոսեցինք այդ մասին, այնպես որ երբ ադրբեջանը նույն թուրքական անօթաչու ուժերով հարձակվեց Ղարաբաղի վրա, մենք չմիջամտեցինք այս ակամարտությանը դե բացի նրանից որ ինչպես նշել էր մարգո Սիմոնյանը պահպանեցինք խաղաղությունը Ղարաբաղում մենք այդ խաղաղությունը տեսանք タルբեր տեսավորակներում որտեղ քանդվում էին եկեղեցիները եւ այն որտեղ մարդկային դիակներ էին ոչ միայն չմիջամտեցինք հայաստանի կողմից լեռնային Ղարաբաղում այլ ըստեղության տպավորություն ծագեց որ պուտինը վախենում է միջամտել թուրքական բանակի դեմ Եթե պատավորություն էր որ Պուտինը վախենում է Էրդողանից, եւ դա շատ նվաստացուցիչ էր, քանի որ Կովկասի այս հատվածը ռուսական ազդեցության ավանդական տարածք է։ Աստայդեմ, այս տարածքը հայտնվել է Թուրքիայի ազդեցության տակ, որը ի դեպ ՆԱՏՕ-ի անդամ է։ Գրել է ֆորցագետը։ Ես չեմ խոսում այն կոնֆուզի մասին, որ վերջերս եղավ Ղազախստանում։ Երբ մենք ձորքերը մծրեցինք եւ Շոյգուն ասաց, որ նրանք կմնան այնքան ժամանակ, ինչեւ իրավիճակը տարածաշրջանում վերջնականապես կայունանա, կարտացեք, անդմիշտ Ղազախստանը մեերն է եւ այստեղ Չինաստանի դեսպանը Զանգես Լավրովին իսկ հաջորդ օրը սկսեց ձորքերի դուրսբերումը։ Հունվարի 7-ին ձորք մծրեցինք, հունվարի 11-ին հանեցինք եւ նկատենք, որ այդ ժամանակվանից Ղազախստանը արդյոք պես անհետացել է คารոզիչների PR քարտեզից։ Ռուսաստանում դեռ չեն իմաստավորել թե ինչ է տեղի ունենում Արցախում, բայց Մարտիկ արդեն սկսում են խոսել, որ ՆԱՏՕ-ին հետ խորթային տարածքի վերջնական հանձնում ընդունում է հենց այդ ժամանակե սկսվել։ Արցախում ռուսական զորքերը ոչ թե Ռուսաստանի ներկայության նշան են, այլ հանձնման ընդունման երաշխիքը։ Ռուսաստանը նախընտրեց այդ տարածները հանձնել ոչ թե դաշնակից Հայաստանին, այլ Թուրքիային։ ՆԱՏՕ-ի գծով բարեկամի Տորական եք մեզ հետևելու համար սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին մենք աշխատում ենք ձեզ համար